Եթերում բանակ հաղորդաշարն է, խոսափողի մոտ է Հրայր Փաշայանը։ Այսօրվա ծրագրում առաջարկում ենք ունկնդրել։ Ապրիլի 2-ին, ինչպես Հանրապետության բազմաթիվ այլ բնակավայրերում, ոգեկոչման արարողություն է տեղի ունեցել նաև Թալիշում, որին պաշտոնատար այլ անձանց հետ միասին մասնակցել է նաև պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը։ Ինչպես ողջ Հանրապետությունում, պաշտպանության բանակում ևս կորոնավիրուսի կանխարգելման ուղղված տարաբնույթ միջոցառումները շարունակվում են։ Այդ նպատակով կազմակերպվող համաճարակային միջոցառումների ընթացքին ծանոթանալու համար այցելեցինք Պաշտպանության բանակի զորամասեր և զինվորական հոսպիտալներ։ Ազնակազմի հոգեբանական պատրաստության ծրագրի շրջանակներում բանակի ասպարեզ ուսումնական կենտրոնում օրերս կանցնեցվել տանկավախության հաղթահարման մարզումներ, որոնց հետևել է նաև Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը։ Մարտի 31-ին Արցախի Հանրապետությունում մեկնարկած համապետական ընտրություններին, ինչպես ընտրելու իրավունք ունեցող բոլոր քաղաքացիները, այնպես էլ զինծառայողները այցելել են ընտրատեղամասեր կատարել իրենց քաղաքացիական պարտքը։ Ընդամենը 4 տարի առաջ տեղի ունեցած ապրիլյան արճակատումը որոշիչ նշանակություն ունեցավ պաշտպանական քաղաքականության խմբագրման, զինված ուժերի շինարարության, մարտական ու զորահավաքային պատրաստության, պետական ու հանրային կառույցների արդիականացնելու առումով։ Այս մասին կխոսենք ապրիլյան դասեր ակնարկում։ 27 տարի առաջ, 1993 թվականի այս օրերին ազատագրվեց Արցախի հինավուրց պատմական տարածքը հանդիսացող Քարվաճառը և Օմարի Լեռնանցքը, որը կարևոր նշանակություն ունեցավ Հայաստանի հյուսիսարևելյան ու Արցախի հյուսիսային սահմանների անվտանգության ապահովման համար։ Այդ մասին մանրամասն կանդրադառնանք Օմարի Լեռնանցքի ազատագրումը և նրա ռազմաքաղաքական նշանակությունը ակնարկում։ Այս և այլ թեմաների մասին ավելի մանրամասն առաջիկա րոպեներին։ Աշխատանքային շրջայց։ Ապրիլի 2-ին, ինչպես Հանրապետության բազմաթիվ այլ բնակավայրերում, ոգեկոչման արարողություն է տեղի ունեցել նաև Թալիշում, որին մասնակցել են աշխատանքային շրջայցով հյուսիսային ուղղությամբ գործող միավորումներից մեկում գտնվող Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը, պաշտոնատար այլ անձինք։ Ապրիլյան պատերազմում նահատակված հերոսների հիշատակը հարգելուց հետո Հանրապետության նախագահը հրավիրել է խորհրդակցություն, որի ընթացքում միավորման ու այս հատվածում մարտական ներթապահություն իրականացնող զորամասերից մեկի հրամանատարները զեկույցներ են ներկայացնել օպերատիվ մարտավարական իրադրության և այն համալիր գործընթացների վերաբերյալ, որոնք իրականացում են նոր տիպի կորոնավիրուսի կանխարգելման ծրագրի շրջանակներում։ Խորհրդակցության և աշխատանքային շրջայցի ավարտին Հանրապետության նախագահը ցուցումներ ու հանձնարարականներ է տվել համապատասխան պաշտոնատար անձանց ու զինվորականներին։ Հակահամաճարակային միջոցառումները պաշտպանության բանակում շարունակվում են։ Ինչպես ողջ Հանրապետությունում, պաշտպանության բանակում ևս կորոնավիրուսի կանխարգելման ուղղված տարաբնույթ միջոցառումները շարունակվում են։ Այդ նպատակով կազմակերպվող հակահամաճարակային միջոցառումների ընթացքին ծանոթանալու համար օրերս այցելել ենք պաշտպանության բանակի զորամասեր և զինվորական հոսպիտալներ։ Զորամասի մատույցներում դիմակներով, համապատասխան ախտահանիչ միջոցներով ու ջերմաչափով մեզ են դիմավորում հրահանգավորված զինծառայողներն ու սանհրահանգիչները։ Նախ ստուգվում է զորամաս մուտք գործող ազնակազմի ջերմությունը։ Ջերմություն չունեինք, այնուամենայնիվ ախտահանող համապատասխան միջոցներով մեքենան ախտահանեցին, մեզ դիմակներ տվեցին և նոր արդեն մուտք գործեցինք զորամաս։ Բանակի ռազմաբժշկական ծառայության պետ Գնդապետ Հրաչ Եգորյանը վստահեցնում է, որ բանակում նոր տիպի կորոնավիրուսով վարակման դեպքեր չկան և արվում են անհրաժեշտ բոլոր քայլերը այսուհետ ևս վիրուսի ներթափանցումը կանխելու համար։ Ի դեպ, գործընթացը գտնվում է նաև Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանի մշտական վերահսկողության ներքո։ Պաշտպանության բանակը ապահովված է համապատասխան պաշտպանիչ համազգեստներով եւ անհատական պաշտպանիչ միջոցներով եւ ախտահանիչ նյութերով։ Պլանավորված է, որ կորոնավիրուսի հաստատման դեպքում տվյալ զինծառայողը որտեղ է մեկուսացվում, ինչպես նաեւ նրա հետ սերտ կոնտակտ ունեցող անձանց մեկուսացումը որտեղ է իրականացվելու։ Միաժամանակ լայն լուսաբանում է գնում բոլոր զորամասերում անձնական հիգիենայի կանոնների պահպանման վերաբերյալ անհատական կանխարգելիչ միջոցառումների վերաբերյալ։
Ներկայումս պահեստավորված է բավականին քանակի ախտանիշ նյութեր, բժշկական դիմակեր եւ այլ անհրաժեշտ բժշկական պարագաներ։ Դրանով չենք սահմանափակում նշված աշխատանքները շարունակական բնույթ են ներկայումս կրում։ Միաժամանակ նաեւ մոտ օրերս արդեն պաշտպանության բանակի ողջ անձնակազմին կհատկացվի Revit Polyvitamin-ը, որը նախատեսված է անձնակազմի դիմադրողականությունը բարձրացնելու համար, ինչը նույնպես հանդիսանում է սուր շնչական հիվանդությունների կանխարգելման կարևորագույն միջոցառումներից մեկը եւ պաշտպանության բանակի համապատասխան ծառայությունների կողմից իրականացվում է վերոյշյալ միջոցառումների վերահսկում, տեղում ցուցաբերում է գործնական օգնություն։ Անձնակազմը մանրակրկիտ հրահանգավորված է եւ հստակ տիրապետում է իր անելիքներին։ Զորամասերում արկայն բոլոր անհրաժեշտ ախտանիշ միջոցները իրականացվել են հակահամաճարակային գործողություններ, կապված մասսահեկա միջոցառումների բացառման, զորանոցների ախտահանման, անձնակազմի կողմից հիգիենայի կանոնների խստիվ պահպանման ուղղությամբ։ Սերժան Գրիշա Նուրբեկյանը վստահեցնում է, որ անձնակազմի մոտ խոճապային տրամադրություն չկա, ամեն ինչ իր բնականոն հունով է ընթանում։ Անձնակազմի մնում է խստորեն պահպանել վերադաս հրամանատարության և բուժսարեաների հրահանգները։ Զորամասի տարածք մուտք գործող բոլոր անձանց պարտադիր կերպով ենթարկվում են ջերմաչափման, որից հետո նոր ներսն մուտք գործում, ինչպես նաև կատարվում է ախտանիշ միջոցառումներ տրանսպորտային միջոցների, նոր մուտք են գործում Զորամասի տարածք, գումարտակի շենքերը նույնպես ենթարկվում են ախտահանման։ Զինվորական հոսպիտալներում և պահեստներում պահեստավորված է հակահամաճարակային հիվանդությունների կանխարգելման համար անհրաժեշտ քանակով դեղորայք և ախտանիշ միջոցներ, դիմակներ ու ձեռնոցներ։ Իսկ անձնակազմի դիմադրողականությունը բարձրացնելու համար զորամասերը մատակարարվել Revit տեսակի Polyvitamin։ Ներկայումս պահեստավորված է բավականին քանակի ախտանիշ նյութեր, բժշկական դիմակեր եւ այլ անհրաժեշտ բժշկական պարագաներ, դրանով չենք սահմանափակում նշված աշխատանքները շարունակական բնույթ են ներկայումս կրում։ Միաժամանակ նաեւ մոտ օրերս արդեն պաշտպանության բանակի ողջ անձնակազմին կհատկացվի Revit Polyvitamin-ը, որը նախատեսված է անձնակազմի դիմադրողականությունը բարձրացնելու համար, ինչը նույնպես հանդիսանում է սուր շնչական հիվանդությունների կանխարգելման կարևորագույն միջոցառումներից մեկը եւ պաշտպանության բանակի համապատասխան ծառայությունների կողմից իրականացվում է վերոյշյալ միջոցառումների վերահսկում, տեղում ցուցաբերում է գործնական օգնություն։ Նշենք, որ զինծառայողների հետ բարբերաբար անցկացում սանիտարահիգենիկ անվտանգության վերաբերյալ ուսուցողական պարապմունքներ, որոնք ընդգրկում են բոլոր զորամասերն ու ստորաբաժանումները եւ կրում են շարունակական բնույթ։ Իգիտություն պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն եւ համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։ Անկավախության հաղթահարման մարզումներ։ Անձնակազմի հոգեբանական պատրաստության ծրագրի շրջանակներում բանակի ասպարեզ ուսումնական կենտրոնում օրերս անց են կացվել անկավախության հաղթահարման մարզումներ, որոնց հետևել է նաև Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը։ Անկավախության հաղթահարումը հրաձգային զենքի և նռնակների միջոցով հակառակորդի զրահատեխնիկայի հարձակման կասեցումը թեմայով պարապմունքների մեկնարկին, Զորամասի հրամանատարը պարզաբանում է անցկացող միջոցառման ուսումնական նպատակները, առանձնահատկություններն ու մեթոդները, որից հետո ծավալված ուսումնական կետերում նորակոչիկները ծանոթանում են անվտանգության կանոններին, հակատանկային նռնակների օգտագործման ու նետման կարգին, հրաձգային զենքով տանկերի ուղղությամբ կրակ վարելու առանձնահատկություններին։ Բուն գործողության իրականացմանը զուգահեռ ծավալվում են նաև հակատանկային կառավարվող համալիրների և նռնականետորտների կրակային դիրքեր, որոնց մարտական հաշվարկները, կատարելով տարբեր նորմացույցեր, զարգացնում են մարտավարամասնագիտական ունակությունները։ Պարապմունքների մասնակից զինծառայողները առաջիկա ամիսներին պետք է ներգրավեն մարտական հերթապահության մեջ, ուստի նման վարժակները անչափ կարևորում են բարեհոգեբանական որակների կատարելագործման առումով։ Հատկանշական է, որ Զորամասի և Գումարտակի հրամկազմի ներկայացուցիչները ևս անձամբ կատարել են նույն գործողությունները։
Ժամկետային զինծառայողները, որոնք ի դեպ առաջադրանքը կատարել են բարձր գնահատականներով, վստահեցնում են, որ իրական պայմաններում ևս կարող են խոցել հակառակորդի տանկերն ու մարտական մեքենաները։ Տանկավախությունը հաղթահարել ու նորակոչիկներին դրական օրինակ է ծառայել նաև զորամասի հոգևոր սպասավորը։ Արտաշես Սարգսակյան Ներսիսյանի համոզմամբ սա հավաստումն այն հանգամանքի, որ նաև մարտական գործողությունների ժամանակ հոգևորականները պատրաստ կլինեն զինվորականների հետ կիսելու բոլոր զրկանքներն ու դժվարությունները։ Ինչի մասնակցեցինք, որովհետև մերպես զինվորները տեսնեն, որ հոգևորականներն էլ պատրաստ են պատերազմի ժամանակ մարտի դաշտում իրենց հետ լինել ու կատարել այն նույն խնդիրները, ինչ որ իրենք են կատարում։ Մենք էլ լինելով մեր ազգի մի մասնիկը, հա, միշտ պատրաստ ենք յուրաքանչյուր հարցում, յուրաքանչյուր պահի մեր զինվորների կողքին լինել, մեր զինվորների հետ լինել ու նրանց հետ կատարել ինչ որ ինչպիսի մարտական առաջադրանքներ իրենք են կատարում, նույնն էլ մենք կատարենք եւ այսպես այսօր ցույց տվեցինք, որ ոչ մի վախենալու բան չկա, մենք պատրաստ ենք, զինվորներն էլ պատրաստ լինեն, որպեսզի ամեն պարագայում կատարեն իրենց առաջ դրված խնդիրները, առաջադրանքները ու ճիշտ կատարմամբ հասնեն մեծ արդյունքների։ Պարապմունքների ավարտին ամփոփվել են արդյունքները եւ նշվել այն բոլոր դրական միտումներն ու տեղ գտած բաց թողումները, որոնք պետք է հաշվի առնվեն հետագայում նման վարժանքների անցկացման ժամանակ։ Զինծառայողները նույնպես կատարել են իրենց քաղաքացիական պարտքը։ Մարտի 31-ին Արցախի Հանրապետությունում մեկնարկած համապետական ընտրություններին, ինչպես ընտրելու իրավունք ունեցող բոլոր քաղաքացիները, այնպես էլ զինծառայողները այցելել են ընտրատեղամասեր, կատարել իրենց քաղաքացիական պարտքը։ Պետք է նշել, որ Հանրապետությունում նոր տեսակի կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու միջոցառումների շրջանակում բանակի հրամանատարության կողմից արվել է առավելագույնը ընտրությունների ժամանակ զինծառայողների շրջանում համավարակի տարածումը բացառելու և վերջիններից առողջությանը վնաս չհասցնելու համար։ Այդ նպատակով նախքան ընտրատեղամասեր այցելելը զինծառայողներին բաժանվել են պաշտպանիչ դիմակներ, ձեռնոցներ և ախտահանիչ միջոցներ։ Ընտրություններին մասնակցող զինծառայողները, կարևորելով յուրաքանչյուր քվեի արժեքը, իրենց քաղաքացիական պարտքը կատարում են առավել անվտանգ, բարեկեցիկ ու պաշտպանված Արցախ ունենալու համոզմունքով։ Ապրիլյան արդիական դասեր 2016 թվականի ապրիլյան պատերազմը խոշորագույն արճակատումներ 1994-ի զինադադարից հետո եւ այն որոշակի առումով փորձակարդ հանդիսացավ թե մեր եւ թե հակառակորդի զինված ուժերի համար, ապացուցելով, որ նույնիսկ 21-րդ դարում ռազմական տեխնիկայի, սպառազինության ու արդի տեխնոլոգիաների առկայության պայմաններում մարդկային գործոնը մնում է կարևորագույնը, եւ հենց այս հանգամանքն է որոշիչն ու վճռականը, եթե ոչ նվաճողական, ապա գոնե հանուն հայրենիքի, ազգային եւ համամարտկային հիմնար արժեքների համար մղվող պատերազմներում։ Ապրիլյան պատերազմը որքանով հանկարծակի էր ու անսպասելի, նույնքան էլ ակնկալվող ու կանխատեսելի։ Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը հակառակորդի հարձակման եւ ուժային տարբերակով Արցախյան հիմնախնդիրը լուծելու հավանականությունը երբեք էլ չի բացառել եւ տվյալ հնարավորությունը արտացոլված է եղել ինչպես պաշտպանության բանակի մարտական ու զորահավաքային պատրաստականության գործընթացներում, այնպես էլ զորավարժությունների, շտաբային մարզումների եւ հարակից այլ միջոցառումների ժամանակ հրամանատարական տարբեր օղակներ ներկայացնող բարձրաստիճան սպայակազմի մտահղացումներում եւ որոշումներում։ Ապրիլյան արճակատումը որոշիչ նշանակություն ունեցավ պաշտպանական քաղաքականության խմբագրման, զինված ուժերի շինարարության, մարտական ու զորահավաքային պատրաստության հետագա գործընթացները առավել նպատակային կազմակերպելու, ինչպես նաև հանրապետության անվտանգության ապահովման հետարունջություն ունեցող պետական ու հանրային կառույցները արդիականացնելու առումով։ Մարտական գործողությունների ավարտից հետո ամենաբարձր մակարդակով իրականացվել են մանրակրկիտ վերլուծական աշխատանքներ, ուսումնասիրվել տեղի ունեցած զարգացումները, կատարվել համապատասխան եզրահանգումներ, որոնց արդյունքները հաշվի առնելով մշակվել ու գործողության մեջ է դրվել բանակի արդիականացման ու պաշտպանական հնարավորությունների կատարելագործման համալիր ծրագիր։ Այն նպատակ ունի, հաշվի առնելով ապրիլյան ռազմագործողությունների ժամանակ արձանագրված դրական փորձն ու տեղ գտած բաց թողումները, որակական նոր մակարդակի հասցնել մեր երկրի անվտանգության օգտակար գործողության գործակիցը։ Ապրիլյան պատերազմից հետո պաշտպանության բանակը աճել ու կատարելագործվել է անհամեմատ արագ տեմպերով, որակական առաջընթաց ապահովելով զորքերի կենսագործունեության անխտիր բոլոր ուղղություններով։ Շարունակելով առաջնահերթությունը վերապահել մարդկային գործոնին, բանակի հրամանատարությունը անհրաժեշտ քայլեր է ձեռնարկել նաև զորամասերն ու ստորաբաժանումների արդիական զինատեսակներով համալրելու, առաջնագծի տեխնիկական վերազինման և ինժեներական ենթակառուցվածքների կատարելագործման ուղղություններով։ Անցած տարիների ընթացքում
Զգալիորեն բարձրացել է նաև ղեկավարման համակարգի արդյունավետությունը, ստորաբաժանումների և զորատեսակների ներդաշնակման ու փոխգործակցության աստիճանը։ Ներդրվել և հաջողությամբ փորձարկվել է մարտավարական նորամուծություններ, ռազմական տեխնիկա և սպառազինության բազմաթիվ նոր նմուշներ։ Փոխվել են մոտեցումները նաև պայեստազորային կազմի ուսուցման և մարտական կիրառման արդյունավետության բարձրացման հարցերում։ Ընդհանուր առմամբ, կատարված աշխատանքների արդյունքում կատարելագործվել են Արցախի Հանրապետության պաշտպանական հնարավորություններն ու հակառակորդին զսպելու մեխանիզմները։ Ռազմաքաղաքական իրադրությունը տարածաշրջանում և աշխարհում շարունակում է մնալ բարդ ու անկախատեսելի։ Հետագա զարգացումները կարող են ծավալվել ամենատարբեր բեմագրերով և ունենալ անսպասելի հետևանքներ։ Պաշտպանության բանակը նպատակ ու առաքելություն ունի ցնցումներով հարուստ արտիմիջազգային հարաբերություններում ապահովել մեր պետականության հարատևությունն ու ժողովրդի անվտանգությունը։ Օմարի Լեռնանցքի ազատագրումը և նրա ռազմաքաղաքական նշանակությունը։ 27 տարի առաջ, 1993 թվականի այս օրերին ազատագրվեց Արցախի հինավուրց պատմական տարածք հանդիսացող Քարվաճառը և Օմարի Լեռնանցքը, որը կարևոր նշանակություն ունեցավ Հայաստանի հյուսիս-արևելյան ու Արցախի հյուսիսային սահմանների անվտանգության ապահովման համար։ Այդտեղից սպառնալիք կար ինչպես Վարդենիսի, այնպես էլ Մարտակերտի համար, որի ազատագրումը հնարավոր չէր առանց այդ շրջանի վրա վերահսկողություն հաստատելու։ Իր քայլերը նոր-նոր անող հայոց երկու անկախ պետությունների համար Քարվաճառի շրջանի դերը պայմանավորում էր ինչպես ռազմական, քաղաքական, այնպես էլ հոգեբանական առումով, և այն հանդիսանում է մեր անվտանգության հիմնարար բաղադրամասերից մեկը, որն ապահովում է նաև հայկական պետականության արևելյան հատվածի տնտեսական ու ջրային անվտանգությունը։ Օմարի Լեռնանցքի մարտական գործողությունը Արցախյան ազատամարտի եզրափակիչ փուլի արյունալի դրվագներից մեկն էր։ Լեռնանցքի վերահսկողության համար մարտերից առաջ ադրբեջանական կողմը զորահավաք էր անցկացրել, նաև հրավիրել արտերկրյա վարձկանների և խորհրդականների։ 1993 թվականի փետրվարի 2-րդ կեսին Ղարաբաղյան ուժերին հաջողվեց ազատագրել Դրմբոն, Վաղուհաս, Չափար, Զարդախաչ, Հաթերք գյուղերը և լրիվության վերահսկողության տակ առնել Մարտակերտ Քելբաջար մայրուղին։ Ահեղ մարտերը սկսվեցին Սարսանգի հիդրոհանգույցի ազատագրման համար։ Ադրբեջանական հրամանատարությունը, գիտակցելով, որ հիդրոհանգույցի հանձնումը ինչպես ռազմական, այնպես էլ բարեհոգեբանական առումով խիստ բացական հետևանքներ կարող է ունենալ բանակի ազնակազմի վրա, պաշտպանությունն ամրապնդելու նպատակով այդտեղ կենտրոնացրեց իր զինուժի ճնշող մասը։ Կատարվեց զինտեխնիկայի նոր համալրում։ Նահանջի ճանապարհին ադրբեջանական ստորաբաժանումները պայթեցրին դեպի հիդրոհանգույց տանող բոլոր ճանապարհները, որպեսզին կանխարգել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության ուժերի զինտեխնիկայի առաջխաղացումը։ Ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը, կազմակերպելով միաժամանակյա համաձայնեցված հարձակում, ճակատից և թիկունքից հանկարծակի բերեց ադրբեջանցիներին, նրանց շարքերում տեղի տալով իրարանցման ու խուճապի, նահանջն անխուսափելի էր։ Հիդրոհանգույցի պաշտպանությունը ճեղքվեց։ Այդ օրը Ղարաբաղյան ուժերը մարտերով վերցրին Սարսանգի ջրամբարը և զարգացնելով առաջխաղացումը հաջորդ մի քանի օրերի ընթացքում ռազմաճակատի հյուսիսային հատվածում գրավեցին բավականին նպաստավոր դիրքեր։ Մինչև մարտ ամսվա վերջերը ազատագրվեցին Մեծշեն, Մաղավուզ, Մուխրաթաղ, Հակոբ Կամարի և այլ բնակավայրեր։ Այդ նույն ժամանակ իրավիճակը կտրուկ սրվեց հյուսիսարևմտյան ռազմաճակատում։ Ադրբեջանի ռազմական վերնախավը հյուսիսարևելյան մարտագծում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության ուժերի զորամասերի ուշադրությունը շեղելու նպատակով Քելբաջարում տեղակայված խմբավորումներին առաջադրանք տվեց թիկունքից հարվածել Մարտակերտի շրջանում գործող Ղարաբաղյան ուժերին։ Լաչինի Միջանցքի փակման և Մարտակերտի խմբավորման թիկունքին հարվածի սպառնալիքը վերացնելու համար Ղարաբաղյան զորքերը 1993 թվականի մարտի 27-ից մինչև ապրիլի 5-ն ընկած ժամանակահատվածում անցկացրին Քելբաջարի ռազմական հենակետերի ոչնչացման մարտական գործողությունը։ Հանկարծահաս հարվածների շնորհիվ մարտի 27-ից մինչև մարտի 30-ը Ղարաբաղյան ուժերին հաջողվեց վերցնել Աղդաբան, Չարեկտար, Նարեշտար, Թազաքենդ, Բաղրլու, Ղեչիղայա, Չորման գյուղերը։ Ապրիլի 2-ը մարտական գործողությունների վճռական պահն էր։ Այդ օրը հայկական զինուժի կողմից գրավվեց Քելբաջարը Գանջայի հետ կապող ճանապարհի խաչմերուկը, իսկ 3 օր հետո, ապրիլի 5-ին, ինքնապաշտպանական ուժերի ստորաբաժանումները դուրս եկան Օմարի Լեռնանցք։ Այդ հաղթարշավով Ղարաբաղյան բանակը շոշափելի հարված հասցրեց հակառակորդին, իջիկ դարձնելով այս հատվածում առաջխաղացման նրա մտադրությունները։ Չնայած հյուսիս արևելյան
եւ հյուսիսարեմիցյան ռազմաճակատներում կրած կորուստներին ադրբեջանական բանակը այնուամենայնիվ շարունակում էր մարտական ակտիվ գործողություններ վարել հակամարտության գոտու համարյա ողջ երկայնքով։ Հատկապես դա ակնհայտ էր ճակատային գծի հարավարևելյան հատվածում։ Հարձակողական գործողությունների մի շարք փորձեր արձանագրվեցին Հադրութի եւ Մարտունու պաշտպանական դիրքերի վրա։ Սակայն այս ուղղություններում եւս հաջողություն ուղեկցեց Ղարաբաղյան ուժերին։ Հակառակորդի հետագա քայլերը կանխելու նպատակով ապրիլի 1-ին ինքնապաշտպանության ուժերը մարտերով գրավեցին Կզլկայա կարևոր նշանակության բարձունքը, որն իշխում էր շրջակա տեղանքի վրա։ Մեկ օր հետո հարավարևելքում Հադրութի եւ Մարտունու պաշտպանական շրջանների զորամասերի համատեղ գործողությունների շնորհիվ վերածվեցին ադրբեջանական զինուժի կրակակետերը Խազազ եւ Շահրուվեն յալ բարձունքների վրա, ապա զարգացնելով առաջխաղացումը գրավեցին ռազմական հենակետերի վերածված Ղաջար, Գովշթալի եւ Դիվանլար գյուղերը։ Ռազմագիտական պատմությունը բազմից սապացուցել է, որ յուրաքանչյուր մարդ հաղթանակով է պսակվում, եթե նրա հիմքում դրվում է ազնիվ գաղափարներ, դրանից բխած ամուր ոգի ու ռազմագիտական միտք։ Օմարի Լեռնանցկի մարտագործողությանը կիրառվել է այս երեքի համադրությունը, ինչն էլ ապահովել է հաջողության ելքը, իսկ մեր տղաների ոգին գագաթնակետին էր հասել, որովհետև քաշ գիտակցում էին, որ ազատագրում են 70 տարի առաջ մեզանից զավթված պատմական Արցախի հողերը, եկեղեցիները, որոնք այդքան ժամանակ անկենթան իրենց վերակենդանացմանն էին սպասում։ Եթերում բանակ հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Կհանդիպենք մեկ շաբաթ անց։